Վերջինը միստերին Հայաստանի Հանրապետության Պետականի Կոմիտեի Կոմիտեի Մաքսանայության դեմ պայքարի վարչության զվարթնոտ և օպերատիվ հետախուզության բաժինների աշխատակիցների կողմից ՀԱՏՄ անդամ պետությունների ժամանող ուղևորների նկատմամբ իրականացված հսկողական աշխատանքների ընթացքում բացահայտվել են Հայաստանի Հանրապետության պետական սահմանով խոշոր չափերով ռազմավարական տեսակետից կարևոր հումքային ապրանքների մաքսանայության դեպքեր։ Վերջին շրջանում օպերատիվ տեղեկություններ էին ստացվում առայն, որ Ռուսաստանի Դաշնությունից ֆիզիկական անձանց կողմից, ինչպես երրորդ երկրներ, այնպես էլ ԵՏՄ անդամ պետություններ, այդ թվում Հայաստանի Հանրապետություն, սահմանված կարգի խախտմամբ տեղափոխվում են ոսկյա ձուլակտորներ։ Ստացված տեղեկությունները ստուգելու նպատակով մաքսանենգության դեմ պայքարի վարչության աշխատակիցների կողմից իրականացվել են թիրախային հսկողական աշխատանքներ, ՌԴ-ի ժամանող առավել ռիսկային ուղևորների նկատմամբ, ինչի արդյունքում պարզվել է, որ որոշ դեպքերում արկայն եղել ՀՀ քրեական օրենսգրքի 292-րդ հոդվածով նախատեսված հանցագործության հատկանիշներ։ Մաքսանայության դեմ պայքարի վարչության զվարթնոց բաժնի աշխատակիցները պետական սահմանին իրականացված հսկողական աշխատանքների արդյունքում կանխել են ֆիզիկական անձանց կողմից ռազմավարական տեսակետից կարևոր հումքային ապրանք հանդիսացող ոսկյա ձուլակտորների սահմանված կարգի խախտմամբ Հայաստանի Հանրապետություն տեղափոխման 3 դեպքերը։ Ձուլակտորների ընդհանուր քաշը 48.5 կիլոգրամ է։ Վերջին տարիներին մաքսանենգության առարկա հանդիսացող ոսկյա զարդեր կամ ոսկյա ձուլակտորներ նման օրինակ քանակով երբևէ չեն արձանագրվել և այս դեպքերն իրենց տեսակով բացառիկ են։ Ի դեպ նշեմ, որ մաքսանենգության առարկա հանդիսացող ոսկյա ձուլակտորների արժեքը գերազանցում է ավելի քան 1 միլիարդ ՀՀ դրամը։ Ռազմավարական տեսակետից կարևոր հումքային ապրանքները սահմանված են Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ հաստատված ցանկով։ Իսկ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 292-րդ հոդվածի համաձայն ռազմավարական տեսակետից կարևոր հումքային ապրանքների խոշոր չափ է համարվում 8 միլիոն դրամը գերազանցող գումարը։ Նշված բոլոր դեպքերով Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 292-րդ հոդվածով կազմվել են մաքսանենգության դեպքերի վերաբերյալ արձանագրություններ և նյութերի հետ միասին տրամադրվել նախաքննական մարմին։ Փաստերի արդիվ քրեական օրենսգրքի 292-րդ հոդվածով նախատեսված հանցագործության հատկանիշներով նախաձեռնվել են քրեական վարույթներ, կատարվում է նախաքննություն։ Պետականի Կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։